Ասնող շաբաթ հանրային օրակարգում հայտնվեց արագաչափերի, տեսախցիկների եւ կարմիր գծերի թեման։ Ինչպես գիտեք, Բաղրամյան 26-ում կայացավ խորհրդակցություն, որի ընթացքում երկրի ղեկավարը հանձնարարականներ տվեց ստեղծել մեխանիզմներ, որոնց արդյունքում հնարավորություն կլինի հիշալ համակարգերի գործունեությունից ստացված ֆինանսական հոսքերը ուղղել պետական գանձարան։ Ինչպես է կազմակերպելու այդ գործընթացը, այս հարցի պատասխանը կփորձենք ստանալ ֆինանսների նախարար Վարդան Արամյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք մեր աշխատանքում։ Պարոն նախարար, ասնող շաբաթ նախագահականում խորհրդակցություն կայացավ, որի ընթացքում որոշում կայացվեց, այսինքն նախագահ հանձնարարականներ տվեց մեխանիզմներ մշակել, որպեսզի արագաչափերի, տեսախցիկների, կարմիր գծերի հետ ֆունկցիաներն իրականացնող գերությունների գործունեությունից գոյացած ֆինանսական հոսքերը ուղղվեն պետական բյուջե, այսինքն ամբողջ այդ process-ով պետք է զբաղվի պետությունը։ Ինչ է նշանակում դա, սկսենք դրանից։ Նախ շնորհակալություն եմ հայտնել հրավերի համար։ Տեսեք, մի փոքր ուղում իրականում այդ գումարները ամբողջությամբ, որը որ գոյանում է վարչական տուգանքներից եւ տեսախցիկների կամ ասենք տեխնոլոգիաների միջոցով վարչական տուգանքներից մենք եկամուտներ ենք ունենում, այդ գումարները ամբողջությամբ մուտքագրում են պետական բյուջեի տար հանդիսացող արտաբյուջեին, որը ոստիկանության արտաբյուջեն է։ Այդտեղից հետո այն գումարները պայմանագրի դուք ներկայացնեք այն մոդելը, որը կա հիմա։ Այո, որը կա հիմա եւ կասեմ նաեւ նախագահի ցուցումը եւ վարչապետի ցուցումը ինչեր նշանակում, ինչին է դա վերաբերում։ Այսօր գործող մոդելով մենք այդ ծառայությունները, որը որ տեղեկատվական տեխնոլոգիաների ուժի միջոցով մենք կարողանում ենք հավաքագրումներ կատարել եւ կարողանում մցնել ճանապարհային երթևեկության կանոնների շուրջ, մենք այդ գումարները ամբողջությամբ բերում ենք արտաբյուջե եւ դրանից հետո ընդհանուր բյուջետային գործընթացի եւ կանոնների շրջանակում դա ծախսվում է։ Պայմանագիր ունենք Կանքա Security Dreams ընկերության հետ, որը պարտավորվել է պետության մատակարարել ապրանքներ եւ մատուցել ծառայություններ։ Այսպես ասած, այդ ծառայությունները մենք գնում ենք կատարում security team-ի, որը որ պարտավորվում է ամբողջ համակարգը սպասարկել, անհրաժեշտության դեպքում նաև կատարի բարելավումներ, անհրաժեշտության դեպքում նաև մեր կողմից նշված տեղերում որոշ նոր տեսախցիկներ տեղադրել։ Սա ծառայություն է, որը որ մենք գնման պայմանագրի միջոցով վերցնում ենք security team-ի։ Իհարկե, մեկ անգամ չէ, որ խոսել ենք, որ այն բոլոր գործառույթները, որը որ հնարավոր է մենք կատարենք ավելի խնայողաբար մոտեցումների շրջանակներում, ավելի, այսպես ասած, արդյունավետ փորձենք մենք մեր գումարները ծախսել, եթե կարող ենք այդ ծառայությունները մենք ինքներս իրականացնենք, այս գաղափարի շրջանակում է ուրվագծվում, որ մենք նույն ծառայությունը կփորձենք ինքներս իրականացնենք, բնականաբար դրա համար անհրաժեշտ ռեսուրսներ պետք է նախատեսվի, բայց այն գումարը, որը որ տրվում է security dreams-ով եւ security dreams-ը ունենում է դրա արդյունքում որոշակի շահույթ, եթե տրամաբանական է, եթե դա պետությունն է իրականացնելու, այս շահույթի չափով մենք ունենանք հնարավորություններ։ Եթե դեմ չեք մանրամասնենք, որքան տոկոսը հիմա կազմում պետության մասնաբաժինը եւ security dreams-ի մասնաբաժինը կոնկրետ այդ մոդելում։ Այսօր հետևյալն է մոտեցումը, իհարկե կա կնքված պայմանագիր, երբ որ գումարները գեներացվում են արտաբյուջե, դրանից 50%-ը մենք որպես ծառայության եւ ապրանքների ծառայության գնման եւ ապրանքների մատակարարման դիմացխաղում գնում է ընկերությունը։ Արդյոք սա նշանակում է, որ հիմա այս հանձնարարականներից հետո եւ համապատասխան գործընթացներից հետո այդ 50%-ը չի գնալու security dreams ընկերության, այլ մնալու է պետությանը։ Այո, բայց պետք է հաշվի առնենք, որ այդ գումարների մի մասը ամեն դեպքում ծախսվելու է, որպեսզի համակարգը շահագործվի, եւ բնականաբար շահագործումը եւ որակը չթույլատրելու նա համար անհրաժեշտ է, որպեսզի լինի անհրաժեշտ ռեսուրսներ, նաեւ աշխատակազմ։ Իսկ դա անելու է նույն ընկերությունը, թե դա անելու է արդեն պետությունը։ Ոչ, դա արդեն մենք մտածում ենք մոդելի մասին, որ դա կատարի պետությունը, ընդ որում դա լինի պետական ոչ առևտրային կազմակերպության կողմից իրագործվող, հենց դա էլ նաեւ հորդորը, որ մենք պետք է բանակցություններ տանենք security dreams ընկերության հետ, հասկանանք, թե այդ նույն ծառայությունների համար մեզ համար ինչքան ռեսուրս է առաջացած եւ ինչպես ինչ մեխանիզմով ենք մենք դա իրականացնելու։ Խոսքը դրա մասին է։ Այս պարագայում օրինակ, հա, հայտարարում են, որ 2017 թվականին պետք է ավելացվեն X քանակությամբ արագաչափեր, տեղադրվեն X քանակությամբ տեսախցիկներ, այսինքն ամբողջ այդ գործառույթները պետք է իրականացնի արդեն պետությունը։ Այսօր էլ է այդպես, տեսեք, արագաչափերը տեղադրվում են պետության ցուցումներով, հա, որովհետև ընդհանուր
ճանապարհային երթևեկության կարգ ու կանոնի համար պատասխանատվությունը կրում է պետությունը։ Ես մի փոքր հերվից գամ, հա, մենք ունենք երկու գործիկակազ, որի միջոցով մենք կարող ենք այդպիսի հսկողություն սահմանել, որը որ կփոքրացնի ռիսկերը ճանապարհային երթևեկության պատահարների եւ այլ եւ այլի վերաբերյալ, հա։ Դրա արդյունքում մենք այդ երկու գործիկների իրականացման միջոցով մենք նայում ենք, թե կարող ենք արդյոք երկու գործիքները մեկտեղ էլ մենք դա իրականացնել մեր սեփական ռեսուրսների հաշվին, Security Dreams-ի հետ, երբ որ կնքվել է պայմանագիր 2017 թվականի համար, երկու հետագա տարիների համար, հիմնական ուղղությունը վերցվել է նա, որ Security Dreams-ը կատարել է որոշակի ներդրումներ, բնականաբար որոշակի գումարները պետք է գնար Security Dreams-ին որպես կատարված ներդրումներ, կատարված ներդրումները հետ բերեն։ Հիմա մենք ամբողջ այս արժեշտան պետք է նորից վերաիմաստավորենք, հասկանանք, բայց արդյունքը ունենալու ենք այն, որ տեսախցիկները, որ տեղադրվում են, դա մեր գործառույթն է եղել եւ մնալու է մեր գործառույթը, որովհետեւ նորից եմ ասում, պետությունն է պատասխանատվությունը կրում ճանապարհային երթևեկության պատահարների համար եւ դրա ռիսկերի նվազեցման համար։ Պետությունն է սահմանում ԽԱԻ կանոնները, պետությունն է այդ ամենի շրջանակում պատվիրում, որտեղ պետք է լինի ցուցանակներ, որտեղ դա քաղաքականությունն է, որը որ մենք ինքներս ենք, երբեք դա չի եղել, որ մասնավորը դա իրականացի եւ մասնավորի գործառույթն էլ չի դա իրականացրել։ Նույնը վերաբերում է նաեւ կարմիր գծերին։ Նույնը վերաբերում է նույն մոդելով պետությունը աշխատելու եւ հարաբերվելու նաեւ այդ ընկերության հետ։ Այո։ Կա արդյոք հաշվարկ, թե մոտավորապես ինչ կարգի գումարի մասին է գնում խոսքը, որը պետությունը կարողանա ուղղել արդեն պետական գանձ։ Ես հետեւյալը ասեմ, ամեն անգամ, երբ որ հաստատվում է արտաբյուջեի մուտքերը, մենք այնտեղ տեսնում ենք կարգը, թե ինչ գումարի մասին է խոսքը, հա, օրինակ, համար 2016 թվականի համար դա շուրջ 8.5 միլիարդ դրամ է, որի 50%-ը վերաօգտվում է Security Dreams-ին, ինչպես ես նշեցի, ծառայությունների ձեռքբերման համար։ Դրանցից որոնք են, որ պարտադիր վճարներն են, որոնք որ պետք է կատարվի, որոնք այսպես թե այնպես ընկերությունը միևնույնն է պետք է կատարվի, դա արդեն մենք պետք է Security Dreams ընկերության հետ նստենք, մենք տեսնենք, թե որքան է ծածում ընթացիկ սպասարկումների վրա, որքան է ծածվում բարելավումների վրա, որքան է այն գումարը, որը որ նա ծախսել է նոր տեսախցիկներ տեղադրելով եւ պետության ցուցումով է այդ ծախսերը կատարել եւ չի ասել այդ եկամուտը հետ ստանալ, սրանք այն տնային աշխատանքն է, որ մենք պետք է կատարենք նախագահի ցուցումով եւ վարչապետի հորդորով։ Հնչում է նաեւ տեսակետ, թե այս ամենը նշանակում է, ու շատ պարզ բան է նշանակում, որ պետությունը ազգայնացնում է մասնավոր ունեցված կամ մասնավոր բիզնեսը։ Կա նման բան։ Գիտեք, դա շատ վատ բան է, եթե մենք գնանք այդ ճանապարհով։ Պետք է նաև հաշվի առնենք, որ այն հարաբերությունները, որով որ մենք ստեղծվել է պետության եւ Security Dreams-ի մեջ, դա ոչ այլ ինչ է, քան պետություն մասնավոր համագործակցություն։ Հիմա եթե դու իրականում կատարես նման քայլ, որը որ դիտվի որպես ազգայնացում, դա շատ վատ ազդակ է հետագա ներդրողների եւ տնտեսվարողների համար, իհարկե։ Դա հենց դա էր նաև հորդորը եւ նախագահի եւ վարչապետի, որ մենք պետք է անպայման հաշվի առնենք մասնավորի շահերը։ Հակառակ դեպքում, եթե պետությունը չարաշահում է իր գործիքակազմը եւ իր հնարավորությունները, դա նաեւ անուղակի կերպով ազդակ է այլ տնտեսվարողներին, որ երբեք պետություն մասնավոր համագործակցության եզրույթներով նա չհամագործակցի պետության հետ։ Իսկ դա շատ վատ բան է։ Ճիշտ եմ ես հասկանում, որ եթե պատկերավոր, հա, ներկայացնենք տեղի ունեցած ըստ էության, նշանակում է, որ պետությունը նույն ընկերությանը ասում է՝ դու կատարել ես ներդրումներ, այդ ներդրումները եթե զբերել, այդ գումարը դու եթե զբերել, հիմա դու պետք է աշխատես նվազագույնով, որպեսզի կարողանաս այդ ծառայություններ, որ մատուցում ես, այդ ամբողջ ինքնարժեքը անես, մնացած արդեն պետք է տնօրինի պետությունը։ Մենք հետեւյալն ենք ասում։ Ասում ենք, դու կատարել ես ներդրումներ, այդ ներդրումների արդյունքում որոշակի ապրանքներ են մատակարարվել։ Մենք ձեզ հետ միասին կնայենք, թե ձեր ներդրման արդյունքում արդյոք դուք հետ եք վերել այն գումարները, որը կատարված է ձեր ներդրումների արդյունքում։ Եթե ոչ, ապա կմտածենք մեխանիզմների մասին, ինչպես են դա փոխհատուցելում, եւ երկրորդ, այն ծառայությունը, որը որ մենք այսօրվադրությամբ ձեր միջոցով ենք ստանում, արդյոք մենք կարող ենք այդ ծառայությունը մենք ինքներս անել։ Ես կարծում եմ, որ այս պայդրությամբ տնային աշխատանքային է, որ նախնական մենք կարող ենք դա ինքներս անել, եւ դա նշանակում է, որ Security Dreams-ին կխնդրենք, որ այդ ծառայությունները հետագայում, որովհետեւ պատվիրատուն ամեն դեպքում պետությունն է, եւ պետությունն է պատվերը իջեցնում, մենք կհրաժարվենք այդ հետագա ծառայություններից, կանենք ինքներս։ Այսինքն այլ հավասար պայմաններում ստեղծում